Britney, bitch. Պարլուս, դարձյալ Կիրակի ու եթերում անտիվիրուսն է։ Նորից, այսօր ես տրամադրված եմ Պուտինին սպասող կառավարության անդամների նման։ Այսինքն, դե այսինքն 3-4, հերվից մենք քեզ կոնե տեսնենք, նկարվենք էլի նացավը տանենք։ Լավ, բանակարվելու այդ ինչ կարող ենք կապելու ինչի մասին կարող ենք բզբզալ այսօր։ Այսօր մենք խոսելու ենք աչքաշոր մարդկանց մասին։ Ուշադրություն, կատնաշոր չէ, աչքաշոր։ Դրանք տարբեր բաներ են։ Չտեսնես։ Բայց դա նկարվելու հետ կապ ունի։ Չէ, ոնց որ, բայց նայած որ տեսանկյունից ես նայում։ Չնայածել մի րոպե, ոնց չունի։ Միթե երբ որ հորողբրը տղու X5-ի կողքը կանգնում նկարվում ու ճպստում ես ինտերնետ, դա չտեսություն չէ։ Դե եթե մեքենայի Google-ը նման խառնած համարները Photoshop-ով սախվռստում սարքում են նույն թիվը, ու իրանք էլ հենվում են X5-ին ու ասում են՝ «Մաշնես ու ես»։ Ուրեմն, հաստատ չտեսը։ Չտեսը դա պեչատ է, որը պեչատվում է մարդու ճակատին, այս եւ այն հանգամանքներով։ Մարդ կամ եղավոր չէ, որ ինքը չտեսը, ինքը պրոստը չտեսը։ Ուղղակի սոցիալական վատ պայմաններից ելնելով ցանոթ չէ մի առարկայի կամ երևույթի։ Ո՞տպես դարել է չտեսը մի դեխոյի։ Բայց մարդ կա այնքան ունի, այնքան տեսած է, բայց միևնույնն է, չտես կեադա է։ Չտեսները լինում են մի քանի տեսակի, օրինակ, չտես մարդը զարմանում է որտեղ պատահի, ուն վրա պատահի, ինչքան պատահի, ինչի համար պատահի ու ինքը դրանից кайֆ է ստանում։ Մի տեսակ եւս կա, օրինակ, այդ թոզա դիվանը, կրոկոդիլի կաշվից մեբելը, կարուժավեկով սապոկները, հազար ու մի այդպիսի զիզի բիզի բաների մոլուսկով տապակված մարդիկ։ Զզվելի են չտես տղամարդիկ։ Այն որ տարիքն առած բիձա է, մի տ*ել է մնացել որ մեռնի, բայց արի ուտես որ ինքը ժամանակին սերակախ զգյադա է եղել։ Ու հիմա նայում է իր թորանթայ աղջիկը։ Իրանք միշտ ռեպլիկ են անում, ծեծ են ուտում, բայց միևնույնն է, ավտոքշելուց են ջահել տղեկից բետար, վզերը 40 կրուկ վրստում են, որ նայեն, տեստեն, բավարարվեն։ Բավարարվում են մենակ այն ժամանակ, երբ ինքնաբավարարվում են ավտոյի սիդելնիկին։ Ցուցամոլությունն էլ է չտեսություն է, ախրեմ։ Ալո, ախպեր։ Երբ մարդը մի ձերքի վրա 8 կիլո ու կես ոսկե լստու, դա նշանակում է, որ նա ժամանակին դա չի տեսել, հիմա լոտո է շալ։ Աղջիկ չտեսներ էլ կա, տղու կարոտ էլ կա, դրանց դաժե դեբիլներ էլ կարելի ասել։ Մեկ-մեկ այնպիսի դեբիլներ կհանդիպես, որ ասում ես հերախոսդ լավն է, ինչքան ես իր համար տվել, ասում է չեմ էլ հիշում արդեն 4-5 անգամ երևի։ Կան աղջիկներ, ովքեր չտեսեն, ու իրանք բավարարված չեն ոչ ֆիզիկապես, ոչ հոգեպես։ Ասենք, երբ կհասկանաք վերջապես, որ տեղեկի չեն շփվում մենակ նրա համար, որ Facebook-ում ավելացնեն վա ատնաշենյախ։ Մենակ դրախատեր չեն շփվում։ Մարդիկ կան, որ չերի մոյա չեն տեսել ու դա շատ նորմալ է։ Պետք չէ, մի վազեք, որ Google-ով poetstack նայեք, թե դա ինչ է։ Ես հիմա կասեմ։ Լավ, եկեք մտնենք այդ մարդու դրության մեջ, որ ինքը չգիտի չերի մոյան ինչ է։ Որ այդ միրգը ինքը կյանքի մեջ չի տեսել ու չգիտի, որ այդ միրգը առաջին անգամ ցուցադրել են 1871 թվականին Կալիֆոռնիայում, ու որ դրա կտերն էլ թունավոր է։ Դուք էլ չգիտեիք, չէ՞։ Նորմալ է, դաժե ես չգիտեի։ Բայց շատ աննորմալ է, որ այդ անանասին հարսանիկ տեղ Այդ բոլորն աշկերով ենք նայում։ Դաժե ես։ Ինչի՞ դու իշխես ով։ Դե ես տեսած տղա եմ, ախպեր։ Ոսկի տեսել եմ, թե ոնց են նախարարությունը խաչասերում կոմայգու հետ ու ոնց է դրանից հետո փոքր ֆիկներ ծնվում։ Տեսել եմ, թե ոնց ենք մենք բոլորս պայքարում մի անուղելի սխեմայի հետ։ Լիքը բաներ եմ տեսել, ախպեր ջան։ Այն որ տղեկը փողոցում մի հատ աղջիկ են տեսնում ու հետևից վակում են անում։ Դա էլ է չտեսություն։ Չէ, դա չտեսություն չէ, դա ուղղակի նշանակում է, որ աստարոժնա, թույն բալա է գալիս։ Ճիշտ է, երբեմն NPC-ներին կտեսնես, որ մինիմում սապյոր պիտի լինես, որ կարողանաս մոտենաս ու ականազերծես այդ բոմբին։ Լավ, տղեկի մեջ էլ հաստատ կան սերակաղց բան, չտեսնես։ Այն որ վայն եկավ, տարավ, եթե ձերքը աղջիկ ընկա։ Վզի տակից մտնում են, չասեմ ինչի տակից են դուս գալիս։ Լինում են դեպքեր, երբ որ շոր ես առնում, մեկ է կոլեկտիվիտ ամենոսուր աչք ունեցողը սկսում է շնորհավորել։ Դու էլ դե մարդ ես, ամաչում ես, ասում ես, որ դա անցյալ տարվանից հակնում ես։ Ոնց են իրանք հիշում քո պահարանը։ Ես ինքս նույնիսկ չգիտեմ, թե ինչքան շոր ունեմ ու ինչպիսի։ Կան նաև ֆենոմենալ չտեսներ։ Եթե չտեսին գումարես BBC եւ ավելացնես հարևան, սյո ես, դու աբրիջոն, ախպեր ջան։ Յա, ես թազա կոֆեի բաժակ եք արե։ Բարում աշեք։ Ինտոնացիան միանգամայն նույնն էր։ Մի տեսակ էլ կա։ Այն որ քաղաքից մի հատ ֆունցիկ գյադա կամ ֆունցիկ գյադա աղջիկ գնում է գյուղ հանգստանալու, մեկ էլ՝ «Վայ, բայց կովը չի հաճում, ես գոմ չեմ մտնի, այնտեղ կծան ոչխարներ կան»։ Դե արի ու մի ասա։ Կծան ոչխար սաղ կյանքը տեսել ես, այ չտես։ Դի ոչխար է, ոչ թե կռակածիլ, այ ես։ Չաստի օշնո դաձյալ է, ես ցեկլավատե ուշքը ձեղը դուս այլուք չես։ Մեկ էլ լրիվ հակարակը կա, այն որ քաղաք են գալիս գյուղից որպես ուսանող, մեկ էլ սկզբի ժամանակ կներ եք ռասիան, որ մի թարաֆն է, բայց մի երկու շաբաթից ախպեր վсё։ Սաղ քաղաքը իր ծակուճուղերով գիտեն ախպեր, որտեղի շմոստ կամ մոստյանն ինչ է, ով է սարքել, ոչմ, սաղ գիտեն։ Ու շատ ցավալի է, որ այդ գեղացիների համար հետագայում իրանց գյուղը դառնում է արդեն ռայոն։ Ժողովուրդ ջան, ամեն հավայի բանի վրա լոզմի ծախսեք։ Եթե մի բանը չեք տեսել, աշխատեք գեղեցիկ ձևով շրջանցել, դա միջև իմանաք դրա մասին։ Ու մեկ էլ են սերակաղս բիձեքին քիչ տպեք, որովհետև առանց էդ էլ իրանց մի ոտը գերեզմաններում է։ Անցանք մամուլին։ Անտի մամուլ։ Հենարան, Էմը գրում է։
Քենիայում մի տղամարդու դատապարտել են 10 տարվա ազատազրկման այծի հետ սեքսով զբաղվելու համար։ Իդեպ դատավճիռը կարդալու ժամանակ այծը եղել է դատարանի դահլիճում։ Հայտնվում է, որ այդ գյադուն այծի հետ սեքսով զբաղվելիս տեսել են հարևաններից մեկը։ Դատական գործընթացի ժամանակ այծին խոսքի իրավունք չի տրվել։ Մի օր ես կմահանամ այսպիսի հոդվածները կարդալու կեսից։ Այծին խոսք չի ասել։ Շատ խնդալու կլիներ, եթե լիներ այսպես։ Մեղադրող կողմ, դուք բան ունեք ավելացնելու։ Ոչ, պարոն դատավոր։ Իսկ ինչու են դատիտվել կամ ով է դատիտվել։ Հա, ուրեմն իրականում դա այծ չի եղել, այլ եղել է դեռահաս։ Ու իրա մաման բողոքել է քաղմաս, որ իրա ուլին սերական են արել։ Ու հիմա այս մեր զոոֆիլ ամբաստանյալը բեռնաբարության հոդվածով 10 տարի փակված, բայց ոչ թե գաղութում, այլ գոմը։ Ու այնտեղ նա կզգա բոլոր այծերի արկայությունը իր վրա։ Այծը եղել է դատարանի դահլիճում։ Հա բա, իրեղեն ապացույց է։ Սալակեմը գրում է. Կնոջ իմպլանտանտներում 1.38 կիլոգրամ կոկային է հայտնաբերվել։ Երբ կրծքում գտնվում է ավելի քան 1 կիլոգրամ կոկային, դրա հետ վստահաբար պետք է ինչ-որ բան կատարվի։ Իսպանիայում իրավապահ մարմինների ուշադրությունը գրավել է մի կին, ով ճանապարհորդում էր Բոգոտայից Բարսելոնա։ Երբ ոստիկանների հարցերին կինը սկսել է կծկտուր պատասխաններ տալ, ցուցաբերել է կասկածելի վարք, ինչպես նաև կրծքի վրա նկատվել են ալյունոտ վիրակապեր եւ վերքի թարմ հետքեր, վերջինիս հիվանդանոց ուղեկցելու եւ կրծքի իմպլանտանտը ստուգելու որոշումը կայացվել է միանգամից։ Հենց բժշկական ստուգման արդյունքում էլ իմպլանտանտում հայտնաբերվել է 1.38 կիլոգրամ կոկային։ Այս կնիկը կրուզավի ունի։ Ինքը համ իղել է թույն կնիկ, համ է ձերից զբաղվել է բեռնափոխադրումներով, խոսքի։ Դավերյա արեք մեզ ձեր ապրանքը ու այն մենք բարձրակարգ ու նորավոճ դոշերով փապուկ կերպով տեղ կհասնենք։ Այ մարդ լավ է, որ քամակն էլ իմպլանտան չի եղել, թե չէ հետևից էլ պրիցեպ կունենար։ Բայց ինչքան պիտի մարդը սոխ լինի, որ դնի դոշի թայը պիսկի, բացի, մեջը նարկոտիկ դնի, փագի ու տեղափոխի։ Ազիս, իսկ կնա մեր տան վեշերը տեղափոխես։ Տեսնես կարուզապաղյումնես ինչքան է։ Նյուզեմը գնում է. Գվատեմալայում կնոջը ողջակիզել են հարևանին պարտ լինելու համար։ 250 հոկանոց ամբողջը Գվատեմալայում մի կնոջ է ողջակիզել, որը երկար ժամանակ չէր կարողանում մարել հարևանի պարտքը։ Ըստ ոստիկանության խոսքը կազմակերպված եւ նախապատրաստված հանցագործության մասին է։ Եղած տեղեկություններով դաշնային սպանության պատճառը զոհի պարտքն էր հարևանին, որը չէր կարողանում մարել։ Լինչի դատաստանները մինչև հիմա բավականին տարածված են Գվատեմալայում։ Ըստ իշխանությունների միայն այս տարվա ընթացքում նման հաշվի հարդարների զոհ է դարձել 47 մարդ։ Ես գիտեի, որ պարտկատերերը ինչի ասես պատրաստ են, բայց որ օրը երեկով մարդուն իրատնից դուրս են հանում ու այս տան դեմը ժառիթ են անում, դա չգիրեի։ Ինչ լավ է, որ մենք ապրում ենք Հայաստանում ու այստեղ այդպիսի բաներ չկա։ Ջանդամ թեմալիցիկ սաղորը տուբինկով ծուցարար չեն ծեծե։ Ջանդամ թող պորչերը իրանց պորչերով քաղաքով քշեն ու անցնեն դաշե գայշտիկների գլխի վարայով։ Ջանդամ թող Ռաֆին Սահակյանը երազե ու չդառնա պրեզիդենտ։ Զատո ստեղտնիցը չեն անում ու դրանը դեմը երեխեքի աչքի դեմը վառում, որ հացի խանութի պարտքը չունես որ 10։ Չնայած սա հարաբերական է, հիմա կարող է Գվատեմալայում էլ նստած նայում են մեզ ու ասում են ինչ լավ է, որ մենք Հայաստանում չենք ապրում, որտեղ որ պորչերը հում մարդ են ուտում։ Ես միշտ ուշադրություն եմ դարձնում գովազդներին ու իրանց պատրաստման ձևին, դաժե որակին, բայց այս պանիրների գովազդը չէի տեսել, նայեք հլը։ Հաճարվում են այծի պանիրներ Նորվա մարզի Ալավերդի քաղաքի Ագվի գյուղում։ Հաճարքը տեղում։ Գնելու համար կարող եք զանգահարել։ Այս պանիրները ի տարբերություն որոշ պանիրների ձեռնարկությունների համայն հատկանիշներով գերազանցում են նրանց և բացառապես մաքրում են։ Պանիրների համաուղակի աննկարագրելի է, ուրեմն շտապեք զանգահարել։ Պանիրները պատրաստվում են բացառապես մաքուր այծի կաթից և պատրաստվում են մեր իսկ աշխատողների կողմից։ Հիշեցնում եմ, շտապեք զանգահարել, քանի որ պանիրների քանակը սահմանափակ է։ Սա գովազդ չէր, սա վավերագրական ֆիլմ էր պաների մասին։ Պաների քանակը սահմանափակ է։ Կարող էր նաև լինել տոմսերն առաքվում են։ Շատ եմ զարմացել, ամբողջ վիդեոյի ընթացքում 48 միլիոն անգամ նա կրկնում է իրենց տան բոլոր անդամների հեռախոսի համարները։ Պաների համը ուղղակի աննկարագրելի է։ Ասում են, որ այս այծի հոլովակը վրստում են նաև իրենց յուղի թիվիներից մեկով։ Որ թիվիով աննկարագրելի։ Սրա մյուս սերիան էլ իշուկ աթի մասին է լինելու։ Բիզնես են մոգոնել էլի։ Հա լավ, սաղ պարզ է, սաղ նորմալ է։ Մարդ է
ես, հիմա գովազդ են ուզեցել նկարեն, ստացել են ինչքան որ կարողացել են։ Բայց կարտացողի ձենն ինչու են ցիշեցնում 90-ականների Չակ Նորիսի կինոները թարգմանող են ռուս դիկտորի ձենը։ Պակասավետ կինոկամպանիա Taxton Pictures։ Ան նկարագրելի է։ Մի խոսքով, ժողովուրդ ջան, զանգեք Պանիրե, Մանիրե, պատվիրեք թող բերեն։ Այս Պանիրը տարբերվում է մյուս Պանիրներից, սա լավ Պանիր է։ Պանիրի թողի արդեն անցան։ Ինձ ասում են, որ ինչ-որ մի կոնֆերանսի ժամանակ, ինչ-որ մի պաշտոնավոր անց պորնո են այն հեռախոսով։ Ես չի հավատում, բայց Բերին դեմս դերին հավատացի։ Եթերի էտիկան հարամ չանելու համար եւ Կենտրոն TV-ի ռեժիսորի ներվերի վրա չազդելու համար հեռախոսի վրի եղածը մեր Ղայդին համակարգիչները լղել են, որպեսզի լավ եղնի էլի, բայց հաստատ նայում է այդ մարդը պորնո, որտեղ ես տեսել եմ։ Մենք տեսում ենք, որ կան խախտումներ, որոնց Ամոչ չեփա։ Չեփա նագան։ Եսին բացից թվում է որ այդպեսի լուրջ ժողովների ժամանակ չի կարելի այդպեսի բաներ նայել։ Դարձյալ YouTube-ի չուլանից ելել ենք մի շեդևր։ Ամենասկզբից որ այս վիդեոն միացրեցի, ինձ թվաց թե Գարի Պոտերն եմ միացրել, ինքն էլ Հագրիդն է, բայց հետո զգացի որ եթե Հագրիդն է, ապա գոմիկ ավարի է պահում իրան, ու վերած տնեցիկին խնդրեցի ակնոցս բերեցին ու պարզվեց ամենասարսափելին, սա մի աղջիկ է ով հակել է վեբ կամերայի կանալին։ Մեզ կարող է գտնել նաև տան ամենափոքր աղբորը մեր գործընկեր armgistup.am կայքում։ Դեսք մեզ ուղարկվող վիդեոները պարտադիր պիտի լինեն հայկական ժողովրդական Հագրիդոտ արտադրության, իսկ մենը դուք տեսնում եք ստեղ։ Ձեր հետ անտիվիրուսներ, կհանդիպենք։Վա խաբարատ է։ Վախ Նիկոն։ Լավ եկեք մտնենք այդ մարդու դրության մեջ, մորի։ Լավ եկեք մտնենք այդ մարդու դրության մեջ։ Բայց շատ աննորմալ է որ այդ բայց շատ աննորմալ է որ հայսանիկ։ Հայսանիկ է լինելու, քեֆից քեֆցի հասնելու։ Տեսել եմ թե ոնց են փորերը ղղղելում սովածությունից։ Մեկ էլ լրիվ հակառակը կա, այն որ քաղաք են գարից, գարից են քաղաք։